Արզումանյան Բորիկ Աշոտի, Արզումանյան Արտուր Բորիկի հայրն եմ, զոհված 23 թվականի սեպտեմբերի 19-ին։ Մեզ էսա 2 տարուց հավելա խաբում են։ Էս սուտասանը 8 տարի է մեզ խաբում է։ Եկավ այնտեղ ասեց Հայաստան, էս մեկը, մեկ իրավիճակը եկավ այդ բանին, մենք էլ ասացինք ավելի լավ ասա, սա լինի, քան թե Սերժն ու Քոչարյանը, որ 18 թվականին եկավ, ասաց Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ։ Վերջումը տներնես քանդից։ Հիմա եկել ենք, իմ տղաս, էս սաղին երեխեքը, հարազատները, ամուսինները 19 թվականին, 23 թվականի սեպտեմբերի 19-ին զոհվել են։ Էս սեպտեմբերի 30-ից մինչև այսօր 23 թվական բողոքում ենք, պահանջում ենք, խնդրում ենք, որպեսզի արտաշիր իմանենք։ Այսօր վաղը ուղարկել է ԱՁ-ի մոտ, այնտեղ էլ է կեղծավոր դիմավորում, էս մեկը, մեկ, սա սուտ են ասում։ Ափազյանի հետ քանի անգամ եք Ա, մի 6-7, մի 6-7։ Լավ ընդունում է, ասես, հենց կապուտու ցավակցում է մեզ հետ, մեզ հետ կիսում է, բայց ոչ մի ընթացք չկար գործում։ Ականջա սա սուտ է եղել։ Տեսեք, բանակցություններից ուղիղ դուրս է մնում արցախցիների։ Հիմի լավն է, նա մենք վերադարձի հարցը մենք չենք մոռանում։ Մենք ծնվել ենք, ես 68 տարեկան մարդ եմ, ծնվել եմ, իմ հարազատները սաղ այնտեղ են, իմ կյանքս այնտեղ եմ անցկացրել, իմ մանկություն, ոնց կարամ ես մոռանամ, ինքը կարող է մոռանա։ Բայց ոչ մի ղարաբաղցի, եթե ինքն դե ծնվել ասել, չի կարող մոռանա իրան ծննդավայրը, ոնց կարող է մոռանա։ Էդ ինքը բառեր է ասում, ինքը իրավունք չունի մոռանա, ինքը Հայաստանի բնակիչ է, ես ղարաբաղցի եմ։ Ներողություն, իրենք հաջողություն կամ խաղաղության համատեքստում են դիտարկում, Համա- այն որ առևտուր են անում Առևտուր անում, Ադրբեջանի հիմի հետ, բենզին են մեր ասածն էլ է դա, բենզին ա անում, վաղը վերմիշիլ ա բերելու, առևտուր անում։ Դա ինչ ա, մի օրվա գործ ա, մի օրվա գործ ա, արտաշիրի մանելը, կապ չունեմ Մարտակերտ, Մարտունի, Ստեփանակերտ, մի օրվա գործ ա։ 30 ու քանի զոհված շիրիմներ կան, որ այնտեղ ոչ մի բան չկա վրեն դրած։ Ոչ մի բան, անտիրական վիճակ ա։ Մենք խնդրում ենք, որ մեր երեխեքը արտաշիրի մանենք, բերեք ստեղ։ Մենք էդ ենք, ուրիշ բան չենք ասում, անհայտ կորած չի, անհայտ կորածներն էլ են մեր երեխեքը, բայց անհայտ կորած չի, որ գնաց մանկաց։ Տեղերը սաղ իրան հարազատներն իմանում են։ Մի օր, եթե ինքը չի կարողանում, այսօր Ալիևն ա Հայաստանի հարցերը որոշում, պրյամո գնանք Ալիևին խնդրենք։ Խի ենք իրան խնդրում։ Լավ, էսա գալիս ենք, եթե վերջնական լուծումը էդ ա, գնանք Հակարի, սես հենց գնալուց սանի շատ մարդ, գնանք այնտեղ, իրանց այնտեղ տամոժնի խնդրենք, ասենք, մեզ ընդունեցեք։ Մենք անտիրական վիճակում ենք ապրում Հայաստանում, մենք բաց թողենք, գնանք մեր երեխեքը բերենք այնտեղ։ Արցախցիները չնայած բլոկադայի պայմաններում այդքան Ցավոտ մթերքի բան է, պիտի խնդրին, ապրես։ ամեն ինչի խնդրին հրաժարվում էին ադրբեջանցիներից Աղդամով ինչ-որ բան Որովհետև հայրենասեր վերցնելու էին, այդ հայրենասեր մասով։ էին, հայրենասեր էին, թասիբ ունեին, թասիբ ունեին։ Մարդ իրան վրա պետք է վերագրի, ինչ ապրուստներ ապրել է 10 ամիսներին։ Լսում ես ինչ ա, էտա հալա, էտա ուրիշ հարց ա, մեր հարցը ուրիշ ա։ Մեր խնդրանքը նա ա, որ էսա 2 տարուց ավել ա, գալիս ենք, օրեկա մի կոնկրետ պատասխան չկա։ Արհամարհում ես էդ մարդկանց։ Սե էմիանկը, եթե կոնկրետ պատասխան չինի, էմի շաբաթ գալու ենք նստացույց ենք անելու։ Ոչ մեկը ստեղից դուրս չի գնալու։ Մինչև մեր երեխեքը արտաշիրիմ չանեն, բերենք ստեղ։ Բա հերիք ա էլի, բա ինչքան կարելի է խաբես մարդը, մեզ գործ չի տա։ Եթե դու ֆինանսապես թույլ ես, այս մարդկանց փող հավաքենք, գնանք մեր երեխեքը բերենք։ Ինչ-որ կադրեր եք տեսել, այստեղ խոսվում էր այդ մասին, որ փորձում են այդ գերեզմանները պղծել։ Ոչ թե ոչ, շատ, շատ կադրեր կա։ Փորձում չնա անում են։ Ոչ փորձում են, անում են, նագլի անում են, ոչ թե փորձում են։ Մանավանդ ով որ ծառայող է, ով որ կռիվի է մասնակցել, ով է նրանց լրիվությամբ անում։ Կադրեր եք տեսել։ Հիմի խնդրում ենք էլի իմ ասում վերջնական։ Կոնկրետ եկալ ենք, սա վերջնական պատասխանը։ Գալիս ենք ստե դիմումը տալիս ենք, մեկը դուրս է գալիս, մի սուտ երկու բառ ասում, էլի կեղծավոր խոսում գնում։ Կոնկրետ պատասխան։ Մեր երեխեքը, մեր ոչում հարազատներին երբ եք Արտաշիրիմ անելու, կոնկրետ պատասխանը ենք եկալ այսօր։ Մեր խնդրանքը տա է, հատե տա, համ պահանջում ենք, համ խնդրում ենք։ Ես մեր պարոն